Սա նախորդ վկայականն է, որտեղ հատակագիծը կա, այստեղ արդեն գրած է Հովհաննավանքը։ Հա, ահա, շատ լավ։ Ինքը Հովհաննավանքը սա էլ տարածքն է, հողամասը եւ եկեղեցու տարածքը։ Եկեղեցին եւ հողամասը գտնվում է Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցու սեփականության ներքո։ Սա սեփական տարածք է։ Պարոն Զուրաբյան, եթե, ասենք, հիմա ոստիկանությունը որևէ քայլ չի ձեռնարկում եւ որ շարունակվում են պատարագները, ի՞նչ է դրան հետ։ Տեսեք, այս պահին մենք զուտ արձանագրում ենք խախտման փաստը, որովհետեւ ինչպես տեսնում ենք, այստեղ կան բազմաթիվ ոստիկաններ, կան նաեւ ծպտված ոստիկաններ, որոնք քաղաքացիական հագուստով են եւ նաեւ հանդես են գալիս իբրեւ հետաքրքրասեր քաղաքացի կամ համայնքի անդամ։ Բնականաբար, մեր խնդիրը կոնֆլիկտ հրահրել չէ, մեր խնդիրը խաղաղ ճանապարհով սա լուծելն է։ Մենք սա կարձանագրենք, արձանագրեցինք, որ ոստիկանները ներխուժման կանխման գործառույթը չիրականացրին, իրենց պարտականությունը չկատարեցին։ Հաջորդ հանգրվանը կլինի արդեն կոնկրետ պատարագի ծեսի խոչընդոտումը իրենց կողմից։ Եվ ինչքան մարդ կներգրավի այս գործընթացի մեջ այդ հանցագործության կատարմանը, դա իրենց խնդիրն է։ Մենք մաքսիմում սա կփորձենք արձանագրել եւ բոլորս էլ լավ գիտենք, որ սա ժամանակավոր է։ Այս բռնաճնշումները, այս ձևը, սա լրիվ ժամանակավոր է։ Տեսեք, հիմա օրինակ այնտեղ կնունքի արարողություն է տեղի ունենում, այսինքն քրեական օրենսգիրքը նախատեսել է որևէ հոդված այս արարողության հետ կապված։ Տեսեք, ծեսի կատարումը խոչընդոտել է հանցագործություն։ Այս դեպքում դա վավեր կնունք չէ, այսինքն եթե մարդը հավատքով է եկել, որ իր երեխային մկրտի կամ ինքը մկրտվի, դա իր խնդիրն է, այդ խորհուրդը տեղի չի ունենում։ Դա լրիվ իր խնդիրն է, իր ռիսկն է։ Դուք ծեսի խոչընդոտում համարում եք այն, որ օրինակ պատարագը պիտի մատուցի Տեր Սարգիսը, բայց կարգալուծարչակված քահանան է մատուցում։ Ըստ էության սա էլ է ծեսի խոչընդոտում, բայց քանի որ այստեղ իրավական կարող է տարակերպ մեկնաբանությունների դաշտ ընկնենք, որ օրինակ այդ մարդը ասի, ես գնում եմ, ես Սեթրակ Ասատրյանի մոտ եմ եկել, այսինքն Սեթրակ չէր, Ստեփան Ասատրյանի մոտ եմ եկել, որպեսզի այդպես իրավական տարաձայնությունների մեջ չմտնենք, բոլոր դեպքերում այն պատարագը, որը պետք է տեղի ունենա կիրակի օրը, դա կատարելու է մեր քահանան, այսինքն նոցիալ քահանան, եւ դրա խոչընդոտումը արդեն հանցագործություն է, եւ հանցագործություն է նաեւ դրա նախապատրաստությունը, այսինքն միջոցներ ձեռնարկել, որպեսզի այդպես լինի։ Տեսեք, Տեր հորը հրավիրել են արդեն, ուրեմն հարցաքննության։ Մենք պարզեցինք, որ ժամը 9-ին հրավիրել են կիրակի օրով 9-ին, երբ որ կիրակի օրով փաստաբան հետ պետք է գնա, բայց փաստաբաններն էլ կիրակի օրով չեն աշխատում եւ Տեր հորը հրավիրել են հարցաքննության։ Սա նույնպես այդ խոչընդոտման շրջանակների մեջ է մտնում։ Պարոն Զոհրաբյան, քիչ առաջ, երբ կնունքի մասնակիցները, հա, ճշտեցին, որ վկայական լինելու է, համարվելու է օրինական, կարգալույծ եղած քահանան ասաց, որ այո, եւ տրամադրելու է։ Այդ կարգը ոնց է, որտեղից են տրամադրել, եթե Մայր Աթոռը չի տրամադրում։ Ոչ, վկայականը տրամադրում է Մայր Աթոռը, բնականաբար, ինքը չի կարող տրամադրել։ Թե ինչու է այդպես ասում, այդ հարցը խնդրում եմ իրեն ուղղեք։